Մայիսի 3-ի նիստում Կենտրոնական բանկի խորհուրդը որոշել է անփոփոխ թողնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը սահմանելով 9.25%. Ընթացիկ տարվա մարտին 12 ամսյա գնաճն ավելացել է և կազմել 7.4%. Ավելացել է նաև 12 ամսյա բնական օն գնաճը, կազմելով 7%. Ռուս-ուկրաինական ռազմաքաղաքական հակամարտությունը շարունակվում է և պահպանվում են դրա հետ կապված անորոշությունները. Սա բացասաբար է արտահայտվում Հայաստանի Հանրապետության հիմնական գործընկեր երկրներում տնտեսական և ֆինանսական շուկայի զարգացումների վրա։ Այդ երկրներում տնտեսական աճի տեմպերի սպասվածից արագ դանդաղումն ուղեկցվում է գնաճային միջավայրի ընդլայնմամբ։ Վերջինս պայմանավորված է արժեշղթաների խաթարումներով և միջազգային ապրանքահումքային շուկաներում գնաճի արագացմամբ։ Այսպիսով, արտաքին հատվածից Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա գնաճային ազդեցությունը կպահպանվի։ Կենտրոնական բանկի խորհուրդը հետևողական է համարժեք գործողություններով չեզոքացնելու գնաճային սպասումների ապահարսման ցանկացած ռիսկ։ Կանխատեսվում է, որ 12 ամսյա գնաճն աստիճանաբար կնվազի և միջնաժամկետ հորիզոնում կմոտենա նպատակային 4% ցուցանիշին։ Այնուամենայնիվ, աշխարհաքաղաքական զարգացումներով պայմանավորված մակրոտնտեսական հեռանկարի հետ կապված բարձր անորոշությունը պահպանվում է։ Առաջին երամսյակում դիտվել է տնտեսական ակտիվության սպասվածի համեմատ ավելի դրական զարգացումներ, ինչ որտեղ սա միջազգային այցելուների զգալի ներհոսքի արդյունք է։ Միջազգային այցելուների զգալի ներհոսքը արտացոլվում է ծառայությունների ճյուղի բարձր աճում և ընդլայնում ամբողջական պահանջարկը։ Դա նպաստում է Հայաստանի Հանրապետության արտաքին հաշվեկշռվածության բարելավմանը և արժութային շուկայում դրամի արժևորմանը։ Գնահատվում է, որ վերջինս դրական ազդեցություն կփոխանցի նաև ներքին գնաճային միջավայրի թուլացման և գնաճային սպասումների նվազման ուղղությամբ։ Իսկ ինչպես այս ամենը կազդի փոխարշեքի շուկայի, մասնավորապես դրամի ու դոլարի վրա։ Ես կարծում եմ, որ ցանկացած երևույթի մասին խոսելուց կամ որևէ կանխատեսում անելուց առաջ պիտի գնանք հիմնարարներին, այսինքն ինչով է պայմանավորված փոխարշեքի վարքագիծը։ Ու եթե մենք հասկանանք այն գործոնների ամբողջականությունը, որոնք բերում են փոխարժեքի որոշակի դրսևորումներին, մեզ ավելի հեշտ կլինի հասկանալ նաև որոշակիորեն հետագիծը, բնականաբար այդ հետագիծը իր մեջ ներառում է նաև անորոշություններ։ Հիմա տվյալ դեպքում, ինչպես ես նշեցի, ինչպես և խորհուրդը այսօր քննարկել էր, մենք տեսնում ենք մի իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետությունում ունենք միջազգային այցելուներ։ Այսինքն մենք այդ մարդկանց չենք դասակարգում որպես զբոսաշրջիկներ կամ այլ տիպի ինչ-որ կատեգորիայի մեջ, որովհետև այս պայդրությամբ ինֆորմացիան, որը որ մենք ունենք, բավարար չի հստակ դասակարգելու այդ մարդկանց։ Ուստի ես այս պայդրությամբ երևի զերծ մնալով ավելի կոնկրետ դասակարգումներից կօգտագործեմ այդ միջազգային այցելու տերմինը։ Մարդիկ են, ովքեր որ ժամանել են Հայաստանի Հանրապետություն, ու Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է իրավիճակ, որ արտաքին պահանջարկը մեծացել է։ Մեր ծառայությունների նկատմամբ կա որոշակի պահանջարկի աճ, որը ենթադրում է, որ մեր ծառայությունները դարձել են արտահանելի։ Այսինքն այդ մարդիկ, եթե գնում են մեր, չգիտեմ, հանգստի վայրերում կամ ռեստորաններում որոշակի ծախսեր են իրականացնում, դա ենթադրում է, որ դա էքսպորտի աճ է Հայաստանի Հանրապետության վճարային հաշվեքշրի տեսանկյունից։ Ու այդ իրավիճակը բերել է նրան, որ մենք ունենք արտարժութային միջոցների առաջանցիկ աճ առաջարկի տեսանկյունից պահանջարկի նկատմամբ, որը իր հետ հանգեցրել է նաև որոշակի դրամի ամրապնդման։ Հիմա պետք է հասկանալ, թե այս երևույթը, որին մենք բախվել ենք, ինչքան հիմնարար է, ու այն մարդիկ, ովքեր որ հայտնվել են Հայաստանի Հանրապետությունում, ինչքան են պլանավորում մնալ Հայաստանի Հանրապետությունում, ու այդ մարդկանց վարքագիծը ինչ կլինի։ Կենտրոնական բանկի խորհրդի այսօրվա որոշման հիմքում տոկոսադրույքը անփոփոխ թողնելու։ Հենց նաև այդ մարտավարության էլեմենտներ, որ մենք պիտի դեռևս տեսնենք այդ մարդկանց վարքագիծը, ու այդ մարդկանց վարքագծով դրդված տնտեսական հետևանքները, որոնք կլինեն Հայաստանի Հանրապետության տնտեսությունում, որի նաև արտացոլումը կտեսնենք փոխարժեքի մեջ։ Ցանկացած գործոն, ցանկացած ռիսկ Կենտրոնական բանկի ուշադրության տակ է։ Ինչ զարգացումները լինեն Կենտրոնական բանկի խորհուրդը համարժեքորեն արձագանքի։